Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Այսօր Բրյուսելում նախատեսվում է Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի ղեկավարի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի երակողմ հանդիպումը։ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների նախորդ հանդիպումը եւս տեղի էր ունեցել Բրյուսելում 3 ամիս առաջ, մայիսի 22-ին, Եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ։ Հատկանշական է, որ Բրյուսելի հանդիպումից առաջ Շարլ Միշելը, կարելի ասել, նախապատրաստական զանգեր է ունեցել թե Հայաստանի վարչապետի և թե Ադրբեջանի նախագահի հետ։ Հասկանանք, ինչ էր ղողանջում Միշելի նախապատրաստական զանգը։ Հյուրս քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուկյասյանն է, ում սիրով ողջունում եմ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Սուկյասյան, սա հասկանանք նախապատրաստական զանգեր, թե նախազգուշացնող և իրականում ինչի մասին կարող էր այն լինել, համեցեք։ Դե ժողանում եմ ասել, գուցե նաև սա երևի նախապատրաստական զանգ է, տենց հատուկ նշանակություն դրան տալը ժողանում եմ ասել, որտեղ ինֆորմացիան էլ է քիչ, բայց գնահատենք ինքնին Բրյուսելյան գործընթացը, նաև այն իմաստով, որ իհարկե ուղիղ կապ չունի, բայց անուղակի ձևով կապված է Մինսկի խմբում ԱՄՆ-ի կողմից նոր նշանակված համանախագահը, որը ինչ-որ առումով թարմություն է հաղորդում Մինսկի խմբին, իհարկե դա շատ չափազանցնենք, որովհետև այս պահին Միսկի խումբը կիս աշխատ վիճակում է, բայց մեզ ձեռնտու է ամեն դեպքում այն գործընթացը, որ ԱՄՆ-ը նախաձեռնել է, թարմություն, նոր շնչառություն հաղորդելու ձև է, և ենթադրում եմ, սրանք իրար հետ իրար օգնող հանգամանքներ են, որպեսզի Բրյուսելյան ֆորմատը ինստիտուցիոնալ դառնա, տպավորություն է, որ իհարկե մեզ մոտ կա ընկալում, որ դրանք պարզապես այսպես հանդիպումներ են, բայց եթե միտումները այսպես շարունակվի, դա ինստիտուցիոնալ հարթակ կարող է դառնալ, որտեղ մենք գոնե քաղաքագիրտ աշխարհի ներկայությամբ կարող ենք նորմալ բանակցել, որտեղ այն ռուս-թուրքական գործարքների մեջ բանակցությունը պարզ է, որ մոգոլ-թաթարական ավանդույթով վատ հետևանքներ է ունենալու։ Գիտենք, որ այսպես ասենք, Հայաստանը լավ պատրաստվել է այս հանդիպմանը, լավ պատրաստվել է ոչ դրական իմաստով, որովհետև շուտ ապույտ կերպով Աղավնոն և այլն ազատվեց հայկական ներկայությունից, Հայաստանը հայտարարել է, որ ինքը արդեն այն գլխից սկսել է ապաշրջափակումը, տարածները անցակետեր է տրամադրում Ադրբեջանի և այլն, սրանք մեր ընկալումով, հայկական ընկալումով դրական ազդակներ են Բրյուսելում այդ խաղաղության գործընթացը սկսելու, բայց ադրբեջանական կողմից տպավորությունը ոչինչ չկա, մենք ինչ-որ բաներ պիտի կարողանանք այնտեղ բարձրացնել, Ադրբեջանը անընդհատ խոսում է, որ ինքը վերականգնել է իր տարածքային ամբողջականությունը, որ իր տարածքային ամբողջականության նկատմամբ Հայաստանը, չգիտեմ, քայլեր է ձեռնարկել, բայց իրենք էլ մեր տարածքային ամբողջականությունը չէ խախտել, Սև լճում իրենք ինչ գործ ունեն, սրանք արգումենտներ են, որտեղ Հայաստանը պիտի կարողանա Բրյուսելում դրանք բարձրացնել։ Արդյոք նախապատրաստական իմաստ է ստանում նաև Մոսկվայի հանդիպումը Բրյուսելից առաջ, խոսքը փողվարչապետերի հանդիպման մասին է, հաղորդագրությունում ևս ինչ-որ կարևոր մանրամասներ չի հաղորդվում։ Կարծում եմ դրանք Բրյուսելյան գործընթացը մխտարելու ձևեր են, դա ինչու է ստացվում, որ հենց Բրյուսել ուզում են գնան, 4 ժամ առաջ մի հատ Մոսկվան ինչ-որ մի բան է հայտ է ներկայացնում, այնտեղ ինչ-որ հանդիպումներ են սկսում, ինչու դա շուտ չի արվում, էլի, ասենք մի շաբաթ առաջ եւ այլն, էլի։ Մոսկվան պարզապես կենթանության նշաններ է ցույց տալիս, որտեղ մենք տեսնում ենք, որ մոսկովյան հարթակում ձևավորված որևէ բան արդյունք չի տվել։ Բանկա չէ Արցախում, ռուս-թուրքական մոնիտորինգի խումբ կա, չէ, մի անգամ մենք տեսել ենք ծպտուն հանեն դրանք, օրինակ ռազմական իրադրության խախտման վերաբերյալ, այսպես գիշա չի նման նստած, որ ինչքան են խախտել, չէ, ադրբեջանցիները, սա նաև Ռուսաստանի պատասխանատվության գոտի է, չէ, բայց պարզապես սրանք այսպես է, սրանք այնտեղ նստած են, որպեսզի չտեսնեն Ադրբեջանի այլանդակությունները, բայց նաև լավագույնս վերահսկեն, որ մենք հեշտ հանձնվենք, էլի։ Ընդհանրապես Ռուսաստանի արածները, եւ իմ ասածը Ռուսաստանի դեմ չի, սրանք փաստեր են, որոնք որևէ մեկը հերքել չի կարող, այնինչ որ նախաձեռնում է Ռուսաստանը, արդյունք չի տալիս,
Բայց ամեն դեպքում նվազագույն մխտրելու գործընթացին իրենք լավագույնս պատրաստ են, ինչ է կանընդհատ Բրուսելում հանդիպում է 4 ժամ առաջ մի հատ ձեր մոտ պետք է գան երի մի հատ կզեն, հա, այնտեղ ներկայանան ցարին, նոր գնան այնտեղ էլ իրենց արածը դա է, այսինքն նաև իմիջի հարց է սա, նաև բրուսելյան գործընթացի հեղինակությունը մխտրելու բան է սա, այլ ինչ ասեմ, տակ ամեն դեպքում Ռուսաստանի խաղաղության մակարդակով իրենք պարբերաբար բարձրաձայնում են, որ չփորձեք խանգարել գործընթացին, դե զուգահեռ երկու գործընթացներ են հիմա տեղի ունենում բրուսելյան և կարելի ասել մոսկվայի, հա, ռուսաստանի միջնորդությամբ, որը նաև Թուրքիայի հետ տանդեմ ունի արդեն հատկապես 44-օրյա պատերազմից հետո, պարբերաբար մաթթապտալը նաև հենց ձեր նշած գործողությունների տիրույթում կարող ենք դիտարկել։ Այո, բայց նաև, այսինքն իրենց զոնայից դուրս չգալու դա հոխորտանք է, որտեղ ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ Հայաստանը որոշակի ուղիներ որոնում է, դրանք իհարկե թույլ են, արդյունքի իմաստով են թույլ, հեռանկարի մեջ կտեսնենք, էլի։ Դրա համար Ռուսաստանը խանդու է վերաբերում և էլի է վերաբերվելու, որովհետև իրենք հոր չեն հրաժարվել իրենց իդեալից, այն է կուլ տալ ամբողջ տարածաշրջանը, որովհետև դուք տեսնում եք, որ նրանք նաև պատերազմի արդյունքը չեն մարսում, որովհետև նպատակը ոչ միայն Արցախն է եղել, այլ շատ ուրիշ բաներ, նաև որ իրենք հիմա, չգիտեմ, իրենց երազներում անընդհատ խոսում են, ինչ-որ Եվրասիական միութենական պետություններից, պարզապես, քանի որ Ռուսաստանը այսօր սխալվել է Ուկրաինայում իր հաշվարկի մեջ, այնտեղ Ռուսաստանի սխկում են, ինքը մի քիչ չափավորված է, եթե նվազագույն հաջողություն ունեն, այլ այստեղ սպանդեին սարքել, մենք դի այստեղ պատրանքներ չունենանք էլի, դրա համար Հայաստանի ցանկացած դիվերսիֆիկացիայի փորձ արտաքին աշխարհի հետ անվտանգության որոշակի բաներ որոնել և Արցախի համար նաև անվտանգության որոշակի երաշխիքներ որոնել, իրենք պարզել, որ դրան խանդով են վերաբերելու, բայց նաև ունեն շատ ավանդական լավագույն իրենց գործիքները, Ադրբեջան և Թուրքիա, սա Ռուսաստանի համար թիկունքային ապահովում է, եթե ինքը նույնիսկ ուղիղ ազդեցություն չունի, այս երկու գիշատիչները միշտ կանելի, բայց սրանք իրողություններն են, փաստերն են, բայց սրանք մեզ շատ միջի հետաքրքր են, ոչ էլ մենք շատ պետք է կենտրոնանանք սրա վրա, Հայաստանը բոլոր ուղություններով պետք է աշխատի, հատկապես ԱՄՆ-ի հետ։ Տեսեք, օգոստոսի 1-ից 3-ը Արցախում, հա, ռուս խաղապահների աչքի առաջ, նաև թողտվությամբ Ադրբեջանը հերթական սադրանքների դիմեց և կարծես երկու խնդիր լուծեց։ Արցախում դեռևս ծառայություն իրականացնող հայաստանցիների հերացում, նաև Բերձորի հանձնում։ Դրան զուգահեռ նաև արդեն տեղեկատվություն տարածվեց արցախցի և ադրբեջանցի պաշտոնյաների հանդիպումների վերաբերյալ, թեև այս մասին մենք խոսակցություններ պարբերաբար լսում ենք, բայց ադրբեջանական կողմը կարծես բացահայտ չէր հայտարարում այս մասին, ինչու՞։ Դե, որտեվ միգուցե շատ բաներ կբացահայտվի, ինչ-որ անընդհատ բացահայտումներ են լինում, մեկ ոնց է, եթե իրականում Արցախի պաշտոնյաները և Ադրբեջանի պաշտոնյաները ներքին շփում ունեն, այսօր, եթե դա պարզապես բանակցություններ են, եթե դրանք կոմպրոմիսներ որոնելուն ուղված կամ նվազագույն անվտանգություն ապահովելու ուղված բանակցությունը, նորմալ է։ Սարսանգի ջրամբարում էին մոնիթորինգ իրականացրել նաև։ Հա, բայց եթե, բայց մենք տեսնում ենք, որ բոլոր այդ բանակցություններից հետո հայկական ներկայությունը Արցախի տարբեր վայրերում անընդհատ նվաղում է, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի խաղաղարար, ոչ թե խաղապահները, այլ խաղաղարարության գործընթացը վերածվել է հակառակ բանի, սրանք պարզապես արծվի հայացքով նայում են և նաև ոգևորում են ադրբեջանական տարին, թե ինչպես կարելի է լավագույնս Արցախում ճնշել հայկական ներկայությունը և տարածքներ հանձնել։ Դե ինչ ասեմ, սա այստեղ անակնկալ չկա մեզ համար և սա շարունակվելու է, շարունակվելու է ինչի համար, նաև որովհետև Ռուսաստանը, նայք, աշխարհում ցա մեկուսացող պետություն է, բայց ինքն է այդ հայտը ներկայացրել մեկուսանալու, Ուկրաինայում հաջողություն չունի, քաղաքակիրթ աշխարհը փակել է Ռուսաստանի ճանապարհը,
Չինաստանը մեծ հաջողություն ունի, որտեղ հույսը Չինաստանն է, այնտեղ ունի հաջողություն, այստեղ այս մարմնով լեշով եկել է լավագույն իր համար հարազատ տարածաշրջան եւ այստեղ ում ունի դաշնակից։ Իրեն դաշնակից ունի իր համար դարերով, այսպես Թուրքիան եւ Ադրբեջանը, Ադրբեջանը որպես գործիք, Թուրքիան որպես դաշնակից։ Դա սրանց հետ առևտուրի են գնալու եւ էլի են գնալու, բայց մենք ինքներս ինչ ենք անելու, մենք որպես ժողովուրդ եւ պետություն։ Մեր նախ մեր ժողովուրդը, մենք ընդհանրապես այս պարտվողականությանը պիտի վերջ տանք անընդհատ, եւ այստեղ իշխանությունն էլ թող անիմաստ բաներ չբացատրեն շատ, դե դա բանի պայմանագրով նախատեսված էր, պայմանագրով ուրիշ բան էր նախատեսված, նախատեսված չէր, որ այսքան շուտ պիտի հանձնեն։ Մենք ընդհանրապես մենք քիչ ենք աղմուկ բարձրացնում։ Եվ դա վատ է, մենք մտածում ենք ընդհանրապես դե որ չինչ բան եւ այլն, որովհետեւ ինչ-որ ծրագրեր ունենք, դա սխալ է։ Հիմա Ադրբեջանը ակնհայտ է, որ էթնիկ զտումների քաղաքականություն է վարում։ Ինչու, օրինակ, ենթադրենք անջատում հանուն փրկությունը, հանուն փրկության կոնցեպցիան չի գովազդում։ Ես չեմ ասում, որ փոխենք հիմա կոնցեպցիան, բայց ակնհայտ է, որ էթնիկ զտումներ են անում, չէ՞։ Այսինքն մենք աղմուկ շատ պիտի բարձրացնենք եւ իշխանությունը շատ պիտի չվախենա, էլի, եւ նաեւ Ռուսաստանի մենք պիտի հողորտանք։ Հիմա մենք դա կարող ենք անել, շատ չէ իհարկե, բայց մենք դա պիտի անենք, որովհետեւ Ռուսաստանը մենք տեսնենք չի չափավորվում։ Ռուսաստանը ինչ անում է, պարզվում է այդտեղ հայկական սպանդ է, ինչ անում է, պարզվում է այդտեղ մի հատ հայկական գյուղ չկա։ Եվ սա Ադրբեջանն էլ է ձեռնտու, ինչի իմաստով ռուսական խաղապահների լեգիտիմությունը բացարձակ զրոյանում է կամաց-կամաց, բայց այդ ընթացքում Ադրբեջանը ինչ տարավ էլի, սա էլ կա։ Դար մենք ինչ ասեմ, Բրուսելում, իհարկե Բրուսելում տպավորությունը, որ Արցախի հարց հատուկ չի քննարկվում, որտեղ Արցախի հարցը դա ձեռի հետ ասում են, էլի։ Բրուսելում Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերությունների հարց է քննարկվում, իշխոր խաղաղության բաներ, չգիտեմ եւ այլն։ Բայց մենք բոլոր հնարավոր հարթակներում պետք է Արցախի մասին հիշեցնենք անընդհատ։ Կիևը պաշտոնապես ազդարարում է հարավային ուղությամբ գրոհ սկսելու մասին։ Սա չեք կարծում, որ կարող է ազդեցություն ունենալ Կովկասյան թեմատիկայի եւ մասնավորապես այսօր Բրյուսելում հանդիպման օրակարգի վրա։ Ընդհանրապես կոնկրետ Բրյուսելյան օրակարգի վրա չեմ կարծում, բայց մեծ հաշվով ռուս-ուկրաինական պատերազմը ոչ միայն տարածաշրջանում, աշխարհի վրա մեծ ազդեցություն է ցող գործընթաց է։ Սա աշխարհակարգի, վաղվա աշխարհակարգի, այսպես ասենք, պատկերը որոշող գործընթաց է, թե ինչպեսին կլինի վաղվա աշխարհակարգը։ Սանից իհարկե դուժելու են կամ օգտվելու են որոշ երկրներ, տարածաշրջաններ։ Ես կարող եմ ասել, որ Ռուսաստանը, իհարկե, եթե 14 թվականի ղրիմի հարցը թողնենք, բայց ամենաբարձր ձայնով աշխարհակարգի փոփոխության հայտ ներկայացել է Արցախի լեռներում 44-օրյա պատերազմը, որի հովանավոր եղել է ինքը եւ որտեղ լավագույնը սապոկով տեղավորվել է Ռուսաստանը, ապահովելով թիկունքը, նետվել է Ուկրաինա։ Հիմա էլ այնտեղ են ուզում ջարդանել, բայց այնտեղ տպավորությունը, որ Ռուսաստանը նույն եղած վիճակում ոչ մի շանս չունի, եւ դա լավ է։ Ինչքան Ռուսաստան այնտեղ կխրվի, ինչքան Ռուսաստան այնտեղ կմաշվի, մենք այստեղ ունենանք հնարավորություն ազատագրվելու, որովհետև իհարկե շատ պրոպագանդվում է Ադրբեջանի գործոնը, դե շատ ուժեղ է ՀՍՆ-ը, Ադրբեջանը ուժեղ է, որովհետև առաջին հերթին իր թիկունքում Ռուսաստանն է, Թուրքիան երկրորդ հերթին է, բարձրապես դե մեզ մոտ, քանի որ այդ թուրքական բանը կա, այդ չգիտեմ էլի, պատմական հուշը կա, ատելությունը կա, անընդհատ միանգամից Թուրքիային են կապում, Թուրքիան էլ կա, բայց Ադրբեջանի առաջին օգնական պետությունը եւ դաշնակիցը Ռուսաստանը, ինչքան սրանք այնտեղ կխրվեն, մենք այստեղ կունենանք հնարավորություն ազատագրվելու, բայց այդ ընթացքում անընդհատ պետությունը պետք է կարգի բերել, անընդհատ տնտեսություն, քաղաքական կյանք եւ այլն էլի, այսինքն մենք որպես ժողովուրդ ներսից պիտի կարգի գանք, եթե մենք դա կանենք, եթե ժողովրդական ինստիտուտները կամաց-կամաց աստիճանական կզարգանան, մենք կունենանք հնարավորություն աշխարհի հետ աշխատելու, բայց նաեւ քանի որ տարածաշրջանում հիմա տպավորությունը, որ ավտորիտար եւ դեմոկրատական, այսպես ասենք, ոչ միայն աշխարհների, նաեւ քաղաքակրթությունների բախում է, իմաստով մենք պիտի կարողանանք անընդհատ Հայաստանը, Արցախը մեզ հետ տեղավորել դեմոկրատական աշխարհի այդ բլոկի մեջ, որովհետեւ
եթե մենք նայում ենք ըստ էության, ավտորիտար աշխարհը, նույն Ադրբեջանը ավտորիտար է, Ռուսաստանը ավտորիտար է, Թուրքիան ավտորիտար է, սրանք դեմոկրատական Հայաստանի, նաև մի քիչ էլ Արցախի նկատմամբ գրո են արել։ Մենք սրանք գովազդներ են, որոնք մենք շատ անենք էլ եւ աշխատենք անընդհատ։ Պարզ քեսան գալով կրկին Արցախի պաշտոնյաների եւ ադրբեջանցի պաշտոնյաների հանդիպումներին, սա արդյոք չի փաստում, որ գնալով Հայաստանի Հանրապետությունը Արցախի, հա, անվտանգության երաշխավոր լինելու հնարավորությունը կորցնում է։ Ոչ թե գնալով, կարող ենք ասել, որ արդեն կորցրել է։ Որտեղ մենք այնտեղ ըստ էության արդեն մեծ հաշվով ռազմական ներկայություն ունենք Հայաստանի Հանրապետությունը։ Հանրապետությունը եւս հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այլևս Արցախում չեն ծառայելու։ Դե որտեւ այդ հնարավորությունը չունեն, կա նոյեմբերի 9-ի կապակ հայտարարությունը, որը իհարկե պարզ է իրադրության մեջ ստեղծված պայմանագիր, ասենք, հայտարարություն է։ Կա Արցախը, այսպես ասենք, այսօր ռուս-թուրքական ակցիայի մեջ է, այստեղ Հայաստանի Հանրապետության դերակատարությունը նվազագույնի է հասցված։ Մենք դի ազնիվ լինենք, անկեղծ լինենք, կարող ենք հիմա շատ պաթոսով խոսել, դե գիտեք ինչ մենք ենք անվտանգության ապահովողը, փաստացի այդպես չի։ Հայաստանի Հանրապետությունը պարզապես այսօր Արցախի համար բանակցող պետություն է, Արցախին ֆինանսական աջակցություն ցուցաբերող պետություն է, միջազգային հարթակներում Արցախի իրավունքները պաշտպանելուն ուղված քաղաքականություն վարող պետություն է, բայց անվտանգությունը այլևս մեզնից կախված չի այս պահին։ Դա վատ է իհարկե, բայց ինչ նշանակ որ հետագայում էլ այդպես լինելու, Արցախը ռուս-թուրքական գործարքի մեջ է։ Դրա համար ենթադրում եմ, նաև Արցախի իշխանությունները ներսում որոշակի հարցեր լուծելու համար ինչ-որ բաներ պետք է անեն։ Ես օրինակ մեր իշխանությունների, նաև Արցախի իշխանությունը առաջարկում եմ սկսել կաշառելու գործընթաց։ Դու դի նկատի ունենաք, որ այնտեղ օրինակ ռուսական ներկայությունը, դրանք բոլորը 99% է, դրանք կաշառքի սիրահար բաներ են։ Մի կող թողնենք պետության Ռուսաստանի մեծ քաղաքականությունը, մեծ հարց լուծել չեն կարող, բայց փոքր հարցեր կարող եք լուծել։ Կաշառեք այնտեղ ռուս խաղապահներին, դա հնարավոր բան է, որոշակի փոքր հարցեր լուծելու համար։ Մեծ հարցերը արդեն ռուս-ուկրաինական պատերազմն է եւ այլն։ Դա ապես ինչ ասեմ, բայց նաև գործընթը դա ինչ որ իմաստով վատ չի, որովհետև Արցախը, Արցախի իշխանությունները իրենք նվազագույն դերակատարություն են ստանձնում։ Եթե մենք ասում ենք, որ Արցախը պետք է անկախ լինի, այդ ուզում հասկանալ այդ ոնց է անկախ լինելու էլի։ Եթե Արցախի իշխանությունները ոչ մի գործընթացի մեջ չեն լինելու, ոչ մի գործընթացի մեջ։ Եթե անընդհատ Արցախի տեղը Հայաստանի Հանրապետությունն է բանակցելու, նախ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը ինչ գործ ունի Արցախի տեղը բանակցելու։ Ես այդ տարիներով ասել եմ, հիմա էլ եմ ասում։ Ինքնորոշում պահանջողնում է Արցախը, չի, ինչու Արցախի իշխանությունները միջազգային հարաբերություններում չկան, ինչ որ ձեր տեղերում չկան։ Դե համար սա, ինչ ասեմ, մի կողմից վատ է, մի կողմից նվազագույն հնարավորություն է, որսի Արցախի իշխանությունները մի քիչ Երևան, միջազգային ասպարեզում, բայց անընդհատ ես էլ եմ ասում, շանս կունենան մի դեպքում, եթե Արցախում, օրինակ, սովետական այդ փտած դրոշների, ռուսական դրոշների կողքը միատել, օրինակ, Հայաստանի դրոշը բարձրացնեն, էլի։ Այնինչքան որ կբարձրացնեն ուրիշների դրոշները, ես իհարկե հասկանում եմ վիճակը ծանր է, բայց ծանրը այդ ծանրությունը պետք է դիմանալ, պատերազմից ավելի ծանր չի։ Հիմա նվազագույն հնարավորություններ կան, գոնե նվազագույն խաղաղության։ Դրա համար այդ պետությունների դրոշները ինչքան բարձրացնենք, այնքան օրինակ ավելի վատ բան։ Ինչքան մենք շողոքորթենք, ինչքան քցնենք, արդյունքը Ռուսաստանի կողմից լինելու է սպանդ։ Դա ռուսական ավանդույթ է։ Ռուսները ինչ են ասում, Ռուսաստանը դաշնակից չունի, կամ ստրուկ ես, կամ թշնամի։ Դա ռուսական ավանդույթ է, ինչ դաշնակից ռուսների համար էլի։ Դե ասում եմ, եթե դուք որոշել եք, որ ստուգ չեք լինում, ուրեմն թշնամին եք, էլ ես ինչքան քցնենք, ինչքան պարկենք, այնքան ավելի վատ է լինելու։ Ես առաջարկում եմ մի քիչ ավելի կարժանապատիվ լինենք։ Դա իհարկե դժվար բան է, դժվար է, հնարավոր է ուրիշ բաներ էլ տեղի ունենալ, բայց դա միշտ հայտ է, որ դուք կգտնեք հնարավորություն ուղիներ ձեզ համար անվտանգություն, խաղաղություն, պաշտպանություն որոնելու։ Մնացածը ինչ ասեմ, գործընթաց է, մենք էվոլյուցիայով պետք է նայենք Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհակարգի մեջ։
Naev așchiară că a când te gășește rane luhamar, mes hega poxa când voroșumnele cartsem vătânga vorende. Nișor mi pahi mi gutse, mi gutse haistan nișor mi pahi va bank gina. Iete ien tadrenk, xist cahvasini tishcansen harta. Bate es pahin tens hatu hega poxa când gortan tasti ginale mi kish cartsem vătânga vor. Iar evoluțion țana palo. Rusastana lava gunes xalvele. Evente va mașfume, evente va durci galu. Ce galo Rusastana interes? Nu nici ghete dursel gal, leșne durs galu interes. E vna elevezet potențial ce unul alu. Dar amar zuga e revoluțion ce an apar, va anătat norul în ele pet cuvone. E vna urdașne chisne. E vad ca pe Sirani het. Ima este harțica ce nici capuni rusaca în elicațiune, hairana ca să amani. S-a întâmplat pe sam bat satreli bane. Bat satreli bat satreli ci sa. Մենք Իրանի հետ խնդիր չունենք, և տպավորություն է, որ նաև բարեկամական հարաբերություններ ունեցող պետություն ենք, ինչ կապ ունի այստեղ այս խոցը ռուսական էլի, այսինքն ռուսական ներկայությունը հատկապես արևելքից կամաց-կամաց աստիճանաբար պիտի դուրս գա, մի քիչ մենք պիտի դժվարացնենք ռուսների ներկայությունը, մի քիչ ասենք, գիտեք ինչ կա, բերեք մի 10 օր թողեք մենք հլը պահենք, տեսնենք կարող ենք պահել, չգիտեմ, ինչ որ ճանապարհ է պետք, եթե ռուսական ներկայությունը այստեղ պիտի դուրս գա. Այսինքն սրանք գործընթացներ են, քայլեր են, որոնք մենք զուգահեռ պիտի անենք Ռուսաստանի թույլատրման զուգահեռ։ Եվ նախորդ հարցի հետ կապված մի փոքրիկ ռեպլիկ, Բաքվի ձեռքերը կարելի ասել ազատվում են ռուս խաղապահների միջոցով Արցախի իշխանությունների հետ կամ Արցախի հետ բանակցելուց։ Առաջիկայում միգուցե Բաքվին հենց ռուս խաղապահները արդեն անհրաժեշտ չլինեն։ Բաքվի ձեռքերը ազատ են, մեր ձեռքերը կապված են Արցախում։ Եվ դա արվում է հենց կոնկրետ առաջին հերթին Ռուսաստանի անմիջական ներգրավվածությամբ։ Ես ընդհանրապես ռուսների, մենք էլ մի անգամ որպես ժողովուրդ պետություն ռուսներին պետք է հարցնենք, չէ՞ ձեր ուզածը ինչ է էլի։ Բազը ինչ է էլի, բայց մի հատ այդ հարցը պետք է բարձրացնի իրենց էլի։ Նայեք ոնց է, լինելու է այսպես, տարածաշրջանը, եթե Ռուսաստանը ինչքան թուլացավ, տարածաշրջանը շահելու է։ Եվ Ադրբեջանը ավելի է շահելու։ Ավելի է շահելու, որովհետև ինչքան տարավ է ընթացքում, տպավորություն, որ դա մնալու է իրեն։ Հիմա մենք ինչ ենք անելու, որ նվազագույն կորուստով դուրս գանք։ Դրա համար մենք անընդհատ պետք է աղմուկ բարձրացնենք և պետք է չվախենանք։ Մեր միջազգային գործընկերների հետ, տարբեր միջազգային կառույցներում, մեր դիվանագետները հիմա ՄԱԿ-ի դռնից, ու ինչ կլինի, Եվրամիություն, Եվրախորհուրդ, ՅՈՒՆԵՍԿՕ, ինչ կուզեք, դրանց դռներից պետք է հետ չգան։ Եվ այնտեղ անընդհատ պետք է ներկայացվի, որ սա էթնիկ զտում է, անընդհատ, որ սա էթնոկոնֆլիկտ է, տարածքային կոնֆլիկտ չի, սա էթնոկոնֆլիկտ է, այսինքն այնտեղ ռասայական խտրականություն է, չգիտեմ, ինչ որ մի բան է, որսի վաղը մյուս օր ենթադրենք, եթե ինքնորոշման իրավունք չի աշխատում, գոնե այլ բանաձև աշխատի, այսինքն որովհետև Ռուսաստանը եթե փլվեց, որը որ հնարավոր է, շատ է հնարավոր, Ադրբեջանը շահելու է այնքան, ինչքանով որ ենթադրենք այս ընթացքում կարողացել նվաճել, բայց որսի մենք նվազագույն գոնե ինչ-որ բաներ հետ բերենք, մենք պետք է կարողանանք գոնե այս բանաձևը բարձել առաջ, որ սա բան է, չգիտեմ, հանում անջատում հանում փրկությանը, այլ ճանապարհ չունի Ադրբեջանի հետ։ Սրանք գործընթացներ, որոնք անընդհատ մենք աշխատենք այս ուղղությամբ, բայց նաև էլ եմ ասում, զուգահեռ անընդհատ Հայաստանի պոտենցիալը բարձրացնել, անընդհատ բանակը կարգի բերել, անընդհատ ինչքան բանակում հայտնի դեմքեր կան, որոնք անընդհատ ինչ-որ տեղերից պարզվում մեկը բան է տապալել, մի հրամանատար ուրիշ բան է արել, չէ՞, դուք էլ նոր կարդացիք ինչ-որ այլ հրամանատար հետ կապված, սրանց կամաց-կամաց պիտի մաքրվի, մաքրվի և մենք ունենանք հնարավորություն պետությունը կարգի բերել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի երուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում էի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուկլեսյանի հետ։